Առավոտը շուտ գիշերանա եկել են սաղ գյուղ երեխեքին, որոնք հերթապահում են, գյուղը պահում են, այս Կիրանց գյուղը, սահմանամերձ գյուղը, որ այդքան զոհեր ենք տվել, ինչի համար ենք տվել, ում համար ենք տվել, ժամի 5-ից բոլոր երեխեքին հավաքել տարել են, հիմա 30 հոգի են, թե 35 տաղ բաժնում են, ինչի համար, որին ա ցող ու ջրի համար կանգնած են այս երեխեքը. Եթե գյուղում հանկարծ բաժարլի, այսքան մարդ չէր հավաքվի։ Հիմա 5 ավտոբուս բերել են լծրել, ես բերետավոր էլ ոստիկանության աշխատող, ինչ այստեղ կալանավորներ են ապրում։ Թող դուրս գա այդ վարչապետը, որոնտեղ նստել ա ու այսքանին ուղարկել ա գյուղ, թող ինքն էլ մարդ լինի, գա կանգնի այստեղ ժողովրդի առաջ ու պատասխան տա։ Ասեցին, ճանապարհը բացեք, մենք հրաժարվեցինք ճանապարհը բացելու ու սկսեցին այդտենց գործողությունը։ Մեր գյուղը այս ամբողջը դիտում է այսպես, որ սա պետական դավաճանություն է հանձնել թշնամուն Հայաստանի Հանրապետության տարածք։ Եվ որ բազմիցս դա նշվում է, որ ցանկացած տարածքային փոփոխություններ հանրաքվեի միջոցով են։ Փաստորեն Հայաստանի բնակչության կամքին հակառակ կամ առանց կամքը հարցնելու Հայաստանի Հանրապետության տարածքները օտարվում են հարևան պետությանը, նշեմ, որ թշնամի պետությանը, բոլորը դեռ գիտեք։